Եվ մենք սկսած համարելով հաղորդումը Էդուարդ Սարգսյանն ենք բեմ հրավիրում։ Էդուարդը անհամբերությամբ սպասում էր իր այսօրվա ելույթին եթերին, նույն անհամբերությամբ հիմա երգ ենք լսելու։ Ուղղակի նախորդ անգամ հաջող ստացվեց, եկան անհամբեր սպասում, ինչ կնի այս անգամ։ Ասում ուշ լինի, նուշ լինի։ Այո։ Ինչ ենք լսում Էդուարդ։ Բոկայի մոյացեց երգ։ Навсегда.